Սեղմեկլակ եւ բաժանորդ ագրվել։ Չպատվաստվածների մուտքը Ռուսաստան կարգելվի։ Կորոնավարակի դեմ պատվաստվել ցանկացող մեր հայրենակիցների համար կարծես թե գալիս է ամենատհաճ պահերից մեկը։ Հազարավոր մարդիկ չեն կարողանա Հայաստանի Հանրապետությունից դեպի Ռուսաստանի Դաշնություն գնալ առանց պատվաստված լինելը հաստատող սերտիֆիկատի։ 3. Առողջապահության ոլորտի մեր աղբյուրներից նման վերլուծություն եւ տեսակետ հայտնեցին, որպես ասացի վկայություն նշվեց նաեւ այն, որ այս պահին Ռուսաստանը փաստացի լոկդաունի մեջ է մեկ շաբաթով, իսկ Մոսկվան անցնում է 4-ամսյա հատուկ ռեժիմի։ Նման իրավիճակի պատճառը կորոնավարակի տարածման ահագնացող չափերը եւ գրանցված մահվան դեպքերի թիվն են։ Ճշգրտման համար ասենք, որ խոսքը ոչ թե թեստ տալու ու COVID վարակակիրը չլինելու հավաստելու, այլ պատվաստված լինելու վերաբերյալ է։ Մեզ փոխանցեցին նաև, որ խնդիրներից մեկը շարունակում է մնալ պատվաստանյութի հետ կապված Ռուսաստանի Դաշնություն, Եվրամիություն, Հակամարտությունը, եւ որ Ռուսաստանը ընդունում է պատվաստանյութերի իր արտադրանքով պատվաստված լինելը, ինչպես նաև ԵՄ անդամ երկրները։ Չեն ընդունվում Ռուսաստանի արտադրանքի պատվաստանյութով պատվաստված լինելը որպես հարցի վերջնական կարգավորում եւ լուծում։ Նման իրավիճակը կյանքի կոչելու դեպքում մեր առողջապահական համակարգը կարող է կանգնել լրջագույն խնդրի առաջ։ Այն է, հազարավոր մարդիկ միանգամից կգնան պատվաստման եւ կգոյանան հսկայական հերթեր, քանզի Ռուսաստանի Դաշնությունում աշխատելը շարունակում է մնալ մեր հազարավոր հայրենակիցների ապրուստի հիմնական, եթե չասենք միակ միջոցը, եւ նման սահմանափակումը կարող է սոցիալական լուրջ ցնցումների հանգեցնել։ Թերևս քաղաքացիներին ուրիշ ելք չի մնում, քան պատվաստվելը։ Հակառակ պարագայում անգամ արտագնա աշխատանքով հանապազորիա հացի համար գումար վաստակելը կարող է դառնալ անհնարին։ Անդադար մենք նույն ցիկլի մեջով ենք, կարծես թե անցնում, գալիս են այստեղ խորհրդարանում ներկայացված ընդդիմադիր ուժերը, բայց իմ խորին գնահատմամբ ռևանշիստական ուժերը խոսում են, օրինակ, բովանդակային հարցերից, խոսում են, որ եկեք կարծիքներ հայտնենք, իրար չանվանարկենք եւ այլն, բայց նույն բանը ինչ է եղել, պարոն Օհանյան։ Ռևանշիստական ուժ։ Դե հիմա տեղից մի եկեք բոլորով ես մենակ, հա, ոնց որ ելույթ եմ ունենում, ամբիոնի մոտ եմ, սա քաղաքական թիվ 1 ամբիոնն է, եւ ես ձեզ կոչ եմ անում եւ հորդորում եմ հարգել ես ամբիոնը, եւ դուք էլ լռեք, երբ որ ես ելույթ եմ ունենում։ Հանգիստ, հանգիստ։ Ոնց է դուք սա։ Պարոն Վարդևանյան, հանգիստ։ Ժողովրդյան, հանգստացեք։ Պարոն Հակոբյան, այստեղից արձագանքելը կարող ա, պարոն Օհանյան, ինչի համար եք ես անում։ Ինչ եք տեղից արձագանքում։ Խնդրում եմ այլևս նման գործառույթ։ Ուրեմն Տիկին Գյուրեղյան, հանգիստ, հանգիստ Տիկին Գյուրեղյան։ Ես ձեր խմբակցության ղեկավարի հետ եմ խոսում, հարգալից վերաբերմունք կունեցեք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղից այլևս չարձագանքել եւ պարոն Հովանեսյանի ժամանակը նորից դրեք, որպեսզի իր ելույթը կարողանա ձևակերպի։ Խնդրեմ։ Հանուսան սկսեք ելույթ։ Ես այս սրա մասին էի խոսում, խոսքի արժեքի մասին, եւ մեր բոլորի ուշադրությունն ուզում եմ հրավիրել խոսքի արժեքի վրա, որովհետեւ երբ որ մենք ինչ որ մի բան ասում ենք, ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, այդ խոսքի հետևանքները դրական եւ բացասական իմաստով իրենց արտահայտումն են ունենում ամենատարբեր իրավիճակներում։ Եվ դրա համար ես առասարակ կոչ եմ անում, որ բոլորս էլ առասարակ ֆիքսել ենք, որ հիմնականում խորհրդարանում ներկայացված ռևանշիստական ուժերը միշտ բովանդակության հետ խնդիրներ ունենում, ամեն դեպքում ես այդպես եմ ֆիքսել, որովհետև փորձում են իրենց մտքերը համեմել հիմնականում իրականության հետ կապ չունեցող հայտարարություններով, եւ ես կոչս նրա մասին է, որ գիտեք, բոլորը ձեզ տեսնում են, բոլորը ձեզ լսում են, բոլորը գիտեն դուք ինչի մասին եք խոսում, եւ շատ բացահայտ եւ ակնհայտ մեկ վարկյանում մարդիկ միանգամից իրենց գնահատականը տալիս են ձեր ասած խոսքի մասին, եւ հետագայում էլ արդեն դրանք իրենց հետևանքներ են ունենում ռեալ կյանքում։ Եվ ավելի կոնկրետ լինեմ, որ ասացներս ավելի ընկալելի լինի, օրինակ այսօր, օրինակ Տիկին Վարդանյանը իր հարցադրումը համեմում է մի արտահայտությամբ, ասում է ձեր վարչապետը ասել է,
փող չկա, գնա չկա, կարտոֆիլ չեք կարողանում ուտեք, կանաչի կերեք։ Ասենք բոլորս գիտենք, որ նման բան որևէ մեկը երբեք չի ասել եւ բաց է դա, որ այս արտահայտությունը սուտ է։ Այսինքն ինչ իմաստ ունի ստով համեմել ձեր հարցը եւ դրանով ինչ եք դուք շահում, ոչինչ չեք շահում, այլ ընդհակառակը, ես կարծում եմ ավելի շատ մենք ենք շահում, քան դուք։ Կամ երեք Աղվանը Վարդանյան գալիս է այս ամբիոնի մոտ, ու իրան թույլ է տալիս օրինակ արտահայտություն անի իշխող քաղաքական մեծամասնությունը, մեծամասնությանը ժողովրդի քվեն ստացած ուժին, ասում է գնացեք, չգիտեմ քանի տոկոս թանկացած սող կերեք եւ չգիտեմ լացեք, ինչ արեք, եթե մենք հիմա սկսենք այս դիսկուրսը անել եւ խորանալ թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ անի, ես կարծում եմ մենք շատ հեռու կգնանք, դրա համար ես առաջարկում եմ այս քննարկման մեջ չմտնենք թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ պետք է անի, մանավանդ պարոն Վարդանյանի հետ կապված։ Նաեւ երեք էլ մի շատ վտանգավոր արտահայտություն այստեղ հնչեց պարոն Գեղա Մանուկյանի կողմից, ես կարծում եմ պարոն Մանուկյանի կողմից արդեն ավանդույթ է դարձել, երբ որ լեզուն մտքից առաջ է անկնում, այսինքն ի՞նչ է նշանակում ասել, որ անկախության օրվա միջոցառմանը բաժանվել է ժողովուրդը երկու մասի, մի մասը ժողովուրդներ, մի մասն էլ անհասկանալի մարդիկ էին, որոնք նստած էին հրապարակում։ Դուք գիտեք, որ հրապարակում հրավիրված էին օրինակ զոհված զինծառայողների, վիրավորված զինծառայողների եւ պատերազմին մասնակցած մարդիկ։ Այսինքն դուք այդ մարդկանց եք ասում, ի՞նչ եք ասում, դուք հասկանում եք ի՞նչ եք ասում։ Դուք հասկանում եք, որ ռեալ կյանքում ես ձեր համար սա կարող է շատ վտանգավոր հետևանքներ ունենա։ Այսինքն ինչի մասին ենք մենք խոսում։ Ես կոչ եմ անում բոլորիս հասկանալ ինչ ենք խոսում, կոչ եմ անում բոլորիս, որ մեր լեզուները մեր մտքից առաջ չընկնի, հարգելի գործընկերներ, արժևորենք խոսքը, որովհետև ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, դա իր հետևանքը դրական կամ բացասական իմաստով ունենալու է։ Եվ պարոն Մանուկյան, վերադառնալով ձեր հարցին, ես գիտեմ, որ դուք չեք սիրում, որ հարցերից շեղվում են, կներեք դրա համար, բայց այս թեման ծնվեց նաև ձեր հարցի պատասխանի ընթացքում։ Պարոն Մանուկյանը, ես միշտ ասում եմ, որ պարոն Մանուկյանը քայլող ինստիտուտ է, որովհետև ամենաքրտնաջան աշխատող մեր պատգամավորներից է եղել եւ ամենաարդյունավետ։ Այս իմաստով ես պատիվ կունենամ այսօր քվյարկելու ձեր օգտին, պարոն Մանուկյան, եւ շնորհակալ եմ ձեր թեկնածությանը, որ համաձայնություն տալու, որպեսզի քաղաքացիական պայմանագիր առաջադրի ձեր թեկնածությունը։ Շնորհակալություն։ Վազգեն Սարգսյանը ու Կարեն Դեմիրճյանը իրենց կյանքով հատուցեցին Մեղրիի միջանցքի համար։ Համոզված եմ, իշխանությունները ցանկություն ունեն բացել հոկտեմբերի 27-ի գործը։ Այստեղ այլ հարց է, թե դա ինչքանով արդյունավետ կարող է լինել։ Առաջին լրատվականի հետ զրույցում նման տեսակետ հայտնեց հոկտեմբերի 27-ի զոհի իրավահաջորդի ներկայացուցիչ Լովա Եղիազարյանը։ Մեր զրուցակիցը նշեց, իշխանությունը երկու հարց պետք է լուծի։ Առաջինը դատավորների վեյթինգի հարցը։ Դժողների իրավահաջորդները նաև ժողովուրդը պետք է վստահ լինեն, որ կունենանք արդար դատաքննություն։ Եվ երկրորդ հարցը նաև աշխարհաքաղաքական է։ Արամ Սարգսյանն էլ էր նշել, որ Վազգեն Սարգսյանը ու Կարեն Դեմիրճյանը իրենց կյանքով հատուցեցին Մեղրիի միջանցք չբացելու համար։ Ռուսաստանում պետք է ժողովրդավարական ուժեր հաստատվեն, որպեսզի մենք կարողանանք արդյունավետ բացահայտումներ ունենալ։ Հարցին, թե իշխանությունը իսկապես ցանկություն ունի վերաբացել գործը, ինչն է խանգարում, արդյոք Ռուսաստանից վախը, մեր զրուցակիցը պատասխանեց։ Կարծում եմ, ռուսական հնարավոր միջամտությունը։ Ռուսները ամեն ինչ կանեն, որ գործի ընթացքը իր իրական հունով չգնա։ Ռուսների կողմից կլինի ներքին միջամտություն, ինչն էլ հետ է պահում մեր իշխանություններին։ Եվ երկրորդ հարցը, ինչպես նշեցի, դատավորների վեյթինգի հարցն է։ Լովյա Եղիազարյանը նշեց, Մեղրիի փոխանակման տարբերակը ոչ թե Փոլ Գոբլի պլանն էր, այլ ռուս-թուրքական տանդեմի նախագիծը։ Մենք հիմա Սփյուռքի հետ կապված վախ ունենք, և մեծ ռիսկերի դիմելը կարող է արդյունավետ չլինի։